Փարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գեսարյո հայկական ժայռափոր եկեղեցին քան թվերը կանցակողերու կողմէ։ Արցախի մեջ բացվեր է 27-րդ Արմատ ինժեներական լաբորատորիան։ Իրանը Հայաստանի մեջ նոր դեսպան նշանակեր է։ Սուրյո կառավարական ուժերը Դաեշի դեմ գործողություններ ու կպատրաստվին։ Բերլինի մեջ կբացվի Թումո Գետրոն։ 18 մեդալ, 1 միջազգային օլիմպիականեն հայ աշակերտներն Ալմատեն հաղթանակով վերաթարցերեն։ Արևմտյան Հայաստանի Գեսարյա քաղաքի Փախպանար թաղամասին գտնվող հայկական Սուրբ Աստվածածինի ավետման ժայռափոր եկեղեցին բազմիցս ենթարկվել է և գշարունակ է ենթարկվել քանց որոնողներու հարձակումներուն։ Հարձակումներուն հետևանքով եկեղեցին սկալիորեն քան թվեր է հատկապես վնասվել են բադերուն վրայի որմնանկարները, անոնց վրա փորված ճեղքերուն պատճառով։ Փախպանարի գյուղապետ Ömer Nalbandը թրքական լրատվամիջոցին տված իր հարցազրույցին նշել է, որ իրենց համար շատ ցավալի է եկեղեցի ներկա վիճակը, հույս հայտնելով, որ պատկան մարմինները կվերանորոգ են զայն ու կթարցնեն զբոսաշրջային վայր։ Գեսարյո մշակույթի և զբոսաշրջության նահանգային վարչության ներկայացուցիչները հայտարարել են, որ նահանգի բոլոր եկեղեցիները հաշվառած են, որոշակի աշխատանքներ կձրագրվին, սակայն ժամկետներու մասին ստույգ տեղեկություններ չգան։ Հունվարի 21-ին տեղեկատվական տեխնոլոգիաներու ցերնարգություններու միության նախաձեռնությամբ և Բաքուի չարթերը վերաբերած Աննա Աստվազադուրյանի հովանավորությամբ Ստեփանագերդի N8-ի միջնակարգ հոսքային դպրոցեն ներստեղի ունեցել է Արմատ ինժեներական լաբորատորիայի բացման հանդիսավոր արարողությունը։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդմամբ դպրոցի աշակերտները Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախակահ Աշոտ Ղուլյանին, Արցախի Հանրապետության գրթության, գիտության և սպորտի նախարար Նարինե Աղաբալյանին, Արցախի Հանրապետության արտաքին գործոց նախարար Մաս Իսմայլյանին, լաբորատորիայի բացման հովանավոր Աննա Աստվազադուրյանի թիմավորեր են աղուհացով, որ մեյ ներկաները ձայքներ խոնարեր են զոհվածներու հիշատակը հավերժացնող հուշատախտագին։ Արմատ ինժեներական լաբորատորիաները մեծ թեր կունենան Արցախի Հանրապետության տնտեսական ոլորտին ներս, պատրաստելով տեխնիկ մասնակիտության աշխույժ, որ պիտի փավարարե օրեցօր աջող պահանջարկը։ Մեր աշակերտները նորապաս լաբորատորիային մեջ ծրագրավորում կուսումնասիրեն գստեաձեն խաղեր և շարժապատկերներ, գսպաղին, ռոբոտաշինությամբ, եռաչափ մոդելավորմամբ և դպագրությամբ, համակարգչային փայտամշակմամբ և լազերային փորագրությամբ, առանձնապես շեշտեր է դնորենը։ Հայաստանը ներս Իրանի նորանշանակ թեսպան Աբաս Զոհուրին և 12 այլ թեսպաններ հունվարի 21-ին հանդիպեն Իրանի նախագահ Հասան Ռոհանի հետ թեսպան ընկալ երկիրներ մեկնելը առաջ։ News.am-ի փոխանցման բազոր մասին Twitter-ով դեղեկացուցել է Երևանի մեջ Իրանի թեսպանությունը։ Գնշվի, որ Իրանի նախագահը ընդգծել է երկու երկիրներու միջև դնդեսական գաբերու զարգացման կարևորությունը։ Սուրյո կառավարական ուժերը դեռ զորի շրջակայքին կամրաբնդեն իրենց ներկայությունը։ Վերջին օրերուն քանի մտասնյակ զին մեքենա և մեծ թիվով զինվորականներ տեղափոխվել են այդ շրջան, գահաղորդել Twitter-ը @theresornow օկտադերը։ Մասնավորապես կնշվի, որ նոր համալրումը տեղակայվել է Սուհնե բնակավայրին մոտ։ Ամենայն հավանականությամբ սուրյական կառավարական ուժերը կպատրաստվին նոր լայնածավալ գործողություն իրականացնելու իսլամական պետության ապեգիչներու քնացած փչիչներու թեմ։ Սուրյական անապատի մեջ վերջին շրջանային հաջախագի դարձած հարձակումներ են ետք։ Հունվարի 21-ին Թումո Երևանի և KfW բանկի Բերլինի ներկայացության մեջ զուգահեռափառ տեղի ունեցավ Բերլինի մեջ Թումո Գետրոնի հիմնադրման վերապերյալ պայմանագրի ստորագրման արարողությունը։ Գետրոնը պիտի գտնվի Բերլինի արևմտյան հատվածին պատմական Շարլոտենբուրգ թաղամասին մեջ։ Մեկլուրեր.am-ի փոխանցմամբ անիր թուրերը պիտի փան այս տարվա հոկտեմբերեն անվճար սորվելու հնարավորություն տալով 1200 ուսանողի։ Միջոցառման ներկա էին Հայաստանի Հանրապետության և Գերմանիա Օտաշնային Հանրապետության կառավարություններ ու անդամներ, երկու երկիրներու մեջ հավադարմակրված թեսպաններ, միջազգային գազմագերբություններու ներկայացուցիչներ, ինչպես նաև Թումո Գետրոնի և KfW բանկի ղեկավարներ։ Բերլինը Թումոյի հաջորդ միջազգային ուղությունն է, ծրագիրը արդեն կգործե Փարիզի և Բեյրութի մեջ, գնահատվածվի նաև Գետրոններ փանալ Մոսկվայի, Դիրանայի, Տոկիո և այլ քաղաքներու մեջ։ Երևանի Շահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցի և Քուանտ վարժարանի սաները լուրջ արդյունքներով 18 մեդալով վերաթարցեր են Ղազախստանի Ալմատի քաղաքեն մինչև դեղի ունեցած Ժաուդիգովյան միջազգային 16-րդ օլիմպիականեն։ Օլիմպիականի մասնակցել է 16 երկիր, ետ խորհրդային և եվրոպական պետություններ, ընդհանուր առմամբ 600 մասնակից եղած է։
Քուանտ վարժարանի ֆիզիկայի ուսուցիչ թիմի ղեկավար Էդգար Վարդանյանը նշեց, որ Օլիմպիականը փաղաթրված էր 3 առարկայ՝ մաթեմատիկա, ֆիզիկա և դեղեկատվություն։ Մեր դպրոցի երբեք դատարկացերք չվերաթարցած միջազգային օլիմպիականներ են։ 2005 թվականին այսօր 7 ոսկի ունին 36 արծաթ։ Ասեմ, որ այս անգամ ներկայացված բեդություններում մեջ խմբային բայկարին մեր դպրոցը 4-րդն էր։ Ասուլիսի ընթացքին Սավշահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական դպրոցի մաթեմատիկայի ուսուցիչ Հայաստանի խումբի ղեկավար Սուրեն Քրիքորյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին Էջմիածին։Դեսահոլովակյան պահճական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։